Եթե ցանկանում եք սովորել մատնահար դարում, online կամ առկա, ապա ես ձեզ կօգնեմ այդ հարցում։ Սա իմ դասընթացների արդյունքներից 1-2-ը, որոնք կատարվել են դասընթացից առաջ եւ դասընթացից հետո։ Ու ամենևին տարբերություն չկա՝ դասընթացը online է, թե առկա։ Դասընթացները վարելու եմ ես, Վարսեղյան Նունեն։ Առաջին հայալեզու մատնահար դարման YouTube-յան ալիքի հեղինակը, Նունեիլ Բրենդի եւ Նուշ հայկական խնամքի միջոցների հեղինակը, ինչպես նաեւ առաջին հայալեզու online դասընթացների հիմնադիրն ու հեղինակը։ Այս հոլովակը ստեղծված է նրա համար, որպեսզի դուք կարողանաք ընտրություն կատարել։ Եկեք միասին ծանոթանանք իմ կուրսերի տեսակներին։ Առաջինը՝ Nail Master կուրս, որը սիրողական մակարդակի է, եւ եթե դուք ընտրում եք այս դասընթացի տեսակը, ապա ստանում եք 8 օրյա դասընթաց, արժեքն է 45,000 դրամ, եւ ստանում եք փաստաթղթեր, սերտիֆիկատ կամ դիպլոմ։ Ուշադրություն, հոլովակը նայում եք մանրամասնորեն, քանի որ ամեն ինչ արդեն իսկ բացատրված է։ Որ դասընթացի տեսակը որ հավանում եք, սքրինշոտ տարբերակով ուղարկում եք Nune Nail Master Edge-երին, որպեսզի կարողանաք գրանցվել դասընթացներին։ Հաջորդ դասընթացի տեսակն է Pro Nail Master կուրսը, որը պրոֆեսիոնալ կուրս է իրենից ներկայացնում։ Եթե ընտրում եք այս տարբերակը, online կամ առկա, դասընթացը ձեր կտևի 10 օր, արժեքն է 75,000 դրամ, ինչպես նաև կլինեն փաստաթղթեր ըստ ուսանողի ցանկության։ Եթե ընտրում եք VIP Nail Master կուրսը, այն կրկին պրոֆեսիոնալ է, կարող եք սովորել online կամ առկա այցելելով իմ սրահ, դասընթացը կլինի 10 օրյա, արժեքը 95,000 դրամ և կրկին ներառված կլինեն փաստաթղթեր ըստ ուսանողի ցանկության։ VIP Plus Pro Nail Master տարբերակն ընտրելու դեպքում առկա կամ online ընդհանրապես տարբերություն չկա, դասընթացը կլինի 15 օրյա, արժեքը 150,000 դրամ և սերտիֆիկատ կամ դիպլոմ ներառված կլինի ըստ ուսանողի ցանկության։ Սրանք այն կուրսերն էին, որոնցից որևիցե մեկը ընտրելու դեպքում անձամբ ինձ հետ եք աշխատելու։ Իսկ հիմա եկեք ծանոթանանք այն դասընթացներին, որոնք վեբինարային են, և դասընթացները ստանալու եք վիդեոների տեսքով։ Իդեպ, քանի որ այս դասընթացները Viber-ում նույնպես վաճառում ենք, բոլորի արտիկուլները միանգամից կտեսնեք ձեր էկրաններին, որպեսզի հարմար լինելու դեպքում հենց Viber-ից էլ ձեռք բերեք։ Nail Master վեբինարը ձեռք բերելու դեպքում դուք կստանաք 5 վիդեո դաս, արժեքը 20,000 դրամ է, իսկ փաստաթղթերը կներառվեն ըստ ուսանողի ցանկության։ Այս դասընթացը կարող եք ձեռք բերել նաև Viber-ում։ Pro Nail Master վեբինարն ընտրելու դեպքում դուք կստանաք 5 վիդեո դաս, 1 տեսազանգով դասընթաց, արժեքը 35,000 դրամ է, փաստաթղթերը ներառվելու են ըստ ուսանողի ցանկության, դիպլոմ կամ սերտիֆիկատ։ VIP Nail Master վեբինարն ընտրելու դեպքում 8 վիդեո դաս եք ստանում, արժեքը 45,000 դրամ, իսկ փաստաթուղթը ըստ ուսանողի ցանկությամբ։ Իդեպ, պարտադիր ցանկանում եմ նշել, որ նշված վեբինարային բոլոր կուրսերում հոլովակները տարբերվում են իրարից, այսինքն եթե ցանկանաք ինչ-որ մի դասընթաց ձեռք բերեք, մյուս անգամ այս մյուսը ձեռք բերեք, ապա դասընթացները լինելու են լիովին տարբեր։ VIP Plus Nail Master վեբինարը ձեռք բերելու դեպքում դուք կստանաք 10 վիդեո դաս, արժեքն է 75,000 դրամ, փաստաթղթերը ըստ ուսանողի ցանկության են։ Եթե ցանկանում եք մասնակցել սեմինարի կամ ցանկանում եք վերցնել վերապատրաստման կուրս, ապա այստեղ կոնկրետ արժեքներ չեմ նշում։ Ինչու՞, որովհետև ուսանողի հետ մեկտեղ կկազմվի այն ցուցակը, ինչպիսի թեմաներ պետք է ներառել ձեր ընտրած դասընթացի մեջ, եւ արդյունքում նաեւ կորոշվի վճարման արժեքը։ Եկեք միանգամից պատասխանեմ նաեւ ամենաշատ տրվող հարցերին։ Շատերը հարցնում են, թե դասընթացի վճարումը նախապես է, թե վերջում։ Սիրելի հետևորդներ եւ ապագա ուսանողներ, դասընթացների վճարումները կատարվում են նախապես, որպեսզի ձեր գրանցումը իրականացվի եւ օրը եւ ժամը ֆիքսվի միայն ձեզ համար։ Դասընթացները խմբային են, թե անհատական։
տեսազանգով կամ արկա դասընթացների դեպքում դասընթացները անհատական են, դասընթացին արկա է ընդամենը 1 ուսանող, իսկ վեբինարների դեպքում բնականաբար դուք ձեր դասընթացի փաթեթը ստանում եք ձեր edge-ում։ Որ ժամին է դասընթացները։ Սիրելի հետևորդներ, քանի որ մենք ունենք ամբողջ աշխարհից արդեն գրեթե 1000 ուսանողից ավելի, ասեմ, որ ժամերը պայմանավորվում ենք ուսանողի հետ միասին, հարմարեցնելով թե ուսանողին և թե դասավանդողին, այսինքն ինձ, քանի որ մենք ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից ուսանողներ, Գերմանիայից, Ֆրանսիայից, Ավստրիայից, Ռուսաստանից, Վրաստանից և տարբեր այլ երկրներից, որտեղից դե բնականաբար ժամային գոտիները շատ տարբերվում են իրարից։ Դե իսկ վեբինարային դաս ընտրելու դեպքում, քանի որ դասընթացը դուք ստանում եք վիդեոյի տեսքով, այն ձեզ մոտ պահպանվում է և օրվա ընթացքում որ ժամին հարմար է, քանի անգամ հարմար է կարող եք դիտել և կրկին ու կրկին նորություններ բացահայտել ձեզ համար։ Ինչ թեմաներ են ներառված։ Սիրելի հետևորդներ և ապագա ուսանողներ, դասընթացներում բնականաբար ամեն տեսակի դասընթացի մեջ թեմաները տարբերվում են մյուսից, սակայն ընդհանուր առմամբ երկու խոսքով կարող եմ ասել, որ ներառված է նախ և առաջ հիմքը, այսինքն նյութաբանություն, որպեսզի մասնագետը կարողանա ճանաչել նյութերը և հասկանա, թե ինչպիսի եղունգի հետ ինչ նյութեր է օգտագործելու և ինչպես է աշխատելու։ Այնուհետև բոլոր մանրամասները, գելակեր, լիցքեր, եղունգների խարտման տեսակներ և այլն ամբողջը ներառված է։ Իսկ ձեր տված դիպլոմով կամ սերտիֆիկատով կարող ենք աշխատել։ Իհարկե կարող եք աշխատել և Հայաստանի Հանրապետության սահմաններում, և նրա սահմաններից դուրս ցանկացած երկրում, սակայն դիպլոմ պետք կգա, թե սերտիֆիկատ կախված է այն սրահից, որտեղ որ դուք պատրաստվում եք ընդունվել աշխատելու։ Ու միանգամից նշեմ, որ մեր փաստաթղթերը եռալեզու են՝ հայերեն, ռուսերեն ու անգլերեն, և գիտենք, որ անգլերենը միջազգային լեզու է, և այլ լեզուներով էլ չենք թարգմանում մեր փաստաթղթերը։ Կարծում եմ, այլ հարցեր չմնացին, այսքան մանրամասն հոլովակից հետո հաստատ ձեզ համար ամենահարմար տարբերակը դուք կընտրեք։ Իսկ օնլայն հնարավոր է սովորել։ Եկեք այս հարցին ոչ թե ես պատասխանեմ, այլ դնեմ իմ ուսանողների կողմից կազմակերպված ֆլեշմոբը։ Ողջույն, ես Լիլիթն եմ, բնակվում եմ Գերմանիայում, Նունեի մոտ անցել եմ մատնահարտարման օնլայն դասընթացներ և ձեռք եմ բերել բավականին մեծ գիտելիքներ։ Ուզում եմ անպայման նշել, որ երբեք չվախենաք հեռավորությունից և օնլայն դասընթացներից, որովհետև օնլայն թե առկա Նունեն սովորեցնում է շատ արագ և շատ մատչելի։ Շնորհիվ Նունեի տված 10-օրյա դասընթացների կարողացա ձեռք բերել բավականին մեծ գիտելիքներ, որը արդեն կիրառում եմ աշխատանքումս։ Նունե ջան, շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ քո մարդ տեսակի և պրոֆեսիոնալ լինելու համար։ Ողջույն Նունե ջան, ինչպես եք։ Ես սովորել եմ Նունեի մոտ օնլայն, մեր դասերի տևողությունը ընդամենը եղել է 10 օր, և այդ 10 օրվա ընթացքում Նունեն ինձ այնպես հասանելի ու մատչելի է բացատրել ամեն բան, որ ես այժմ աշխատում եմ, շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ։ Ուզում եմ ասել, որ այո, տարածությունը ընդհանրապես կապ չունի, որովհետև այնքան մատչելի է բացատրում, որ թվում է, թե անմիջապես կողքդ նստած քեզ սովորեցնում է ձեռքիցդ բռնած։ Շնորհակալ եմ Նունե ջան ինձ տված գիտելիքներիդ համար, Աստված շատ օրհնի քեզ, համեցեք բոլորդ սովորելու Նունեի մոտ։ Ողջույն, ես Ռիկտան եմ Տավուշի մարզից, մասնակցել եմ Նունեի օնլայն դասընթացին և անկեղծ ասած շատ շնորհակալ եմ նրան։ Ու բացի դա, ես շնորհակալ եմ նրան, որ ունի YouTube-յան ալիք, քանի որ ես դեռ 15 տարեկանից նայում էի նրա աշխատանքը և շատ էի հավանում, իմ մոտիվացիայի աղբյուրն է Նունեն, և ես շատ շնորհակալ եմ նրան։ Բարև ձեզ, ես Նինան եմ, ապրում եմ Գերմանիայում, 21 թվականին գտնելով Նունեի edge-ը, առաջին հայալեզու մատնահարդարման edge-ը, ես կապնվեցի Նունեի հետ հեռախոսով և օնլայնով դասընթացներ անցկացրեցինք, շատ գոհ եմ արդյունքներից, որի արդյունքում ունեմ այսօր հաճախորդներ,
ունեմ սերտիֆիկատ, ունեմ դիպլոմ, շատ շնորհակալ ենք քեզ, Նունե ջան, շատ բացատրում է, շատ մատչելի, շատ հաճելի անձնավորություն, ես այս տարի էլ ես գնեցի online դասեր, ու շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ, սիրում ենք քեզ բոլորս, Նունե ջան. Բարև ձեզ, ես Լիլիթն եմ, ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ուզում եմ շնորհակալությունս հայտնել Նունեին, ում շնորհիվ ես սովորեցի մատնահարդարում online տարբերակով, շնորհակալ եմ շատ Նունե ջան, և խորհուրդ կտամ բոլորին օգտվել։ Ողջույն բոլորին, ես Կիրակոսյան Էսթերն եմ, արդեն 3 տարի է սովորել եմ Նունեին մաստերի մոտ online կուրս ամբողջական, և արդեն 3 տարի է ես աշխատում եմ որպես մատնահարդար։ Շատ շնորհակալ եմ, Նունե ջան, որ դու ինձ տվեցիր այս մասնագիտությունը լրիվ անթերի։ Ես հիմա անթերի մատնահարդար եմ քո շնորհիվ, որի համար շնորհակալ եմ քեզ և բոլոր այն աղջիկներին խորհուրդ եմ տալիս հետևել քո YouTube-յան հայալեզու, առաջին հայալեզու YouTube-յան էջին և սովորել ինչքան հնարավոր է այդ վիզիոներից։ Իսկ ցանկության դեպքում ես լիովին հավաստի կարող եմ երաշխավորել, որ Նունեն էին մասերը ձեզ կարող է սարքել իդեալական մատնահարդար։ Հիմա ես ցանկանում եմ ցույց տալ կարճը հոլովակով իմ ամբողջականության տարածքը, որում ես աշխատում եմ Նունեի ոգեշնչման շնորհիվ, ես ստեղծել եմ ինքս և պատրաստվում եմ Նունեի նման առաջ գնալ և հասնել շատ բարձր տեղեր։ Ահա, ևս մեկ անգամ Նունե ջան, շատ շնորհակալ եմ քեզանից, ես քեզ անչափ սիրում եմ։ Բարև ձեզ, ես Գոհար Ալեքսանյանն եմ, բնակվում եմ Ֆրանսիայի Մարսել քաղաքում, մատնահարդարում սովորել եմ առաջին հայալեզու օնլայն տարբերակով Մաստեր Նունե Բարսեղյանի մոտ, շատ հիացած եմ նրա պարապելու ոճով, նրա մարդ տեսակով, մի խոսքով պետք է փորձեք աղջիկն ջան, որպեսզի դուք էլ համոզվեք, մտածելով online տարբերակով ինչպես կարելի է այդ հեռավորության վրա սովորել, բայց հավատացնում եմ հիանալի մասնագետը։ Իդեպ ես ապրելով բնակվելով Ֆրանսիայում օգտվում եմ Նունե բրենդի բոլոր ապրանքանիշով, տեսեք ապա բոլորը Նունեի և հիացած են։ Մի խոսքով շատ շնորհակալ եմ քեզ, Նունե ջան, կարճ ժամանակահատվածում այսպես լավ արդեն աշխատանքներ եմ ես կատարում, ունեմ 4 հաճախորդ, 2 ամիս այն վերջացրել եմ, աչիկներ քեզ, հիացած եմ։ Բարև ձեզ, ես Մելինեն եմ, ապրում եմ Ֆրանսիայում, մոտ 4 ամիս առաջ Նունեի մոտ անցել եմ online կուրսեր մատնահարդարման և արդեն տևական ժամանակ է ինչ աշխատում եմ։ Ուզում եմ ձեզ ասել, որ հեռավորությունը չափանիշ չի և հիմա արդեն հնարավոր է online կարգով սովորել նոր աշխարհ բացահայտել, իսկ այդ դրանում ձեզ անպայման կօգնի Նունեն, որովհետև շատ մատչելի է բացատրում։ Բարև Նունե ջան, ես շատ շնորհակալ եմ քեզանից, որ ծանոթացել եմ քեզ հետ, մինչև քեզ հետ ծանոթանալը ես լրիվ ուրիշ ձև էի աշխատում, բայց քո հետ ծանոթանալուց հետո, քո վեբինարներից, թե վիդեոյով դասերից հետո իմ աշխատանքի ձևը լրիվ փոխվեց, շատ շնորհակալ եմ քեզանից։ Բարև ձեզ, ուզում եմ շնորհակալություն հայտնել Նունեին, այնինքն Նունեն էլ մայստերին, online տարբերակով ինձ այսքան գիտելիք տալու համար,
Նունե ջան, անչափ շնորհակալ եմ։ Մոտ ուղիղ 1 տարի կլինի, որ ես սովորել եմ Նունեի մոտ, եւ անգամ այսօր նայում եմ նրա հոլովակները YouTube-ի անալիքում, եւ էլ ավելի եմ հմտանում։ Եվ անգամ չեմ ուզում նորից ինչ-որ մեկի մոտ սովորել, որովհետև գիտելիքներս ինձ բավարարում են։ Եթե գամ Հայաստան, Նունե ջան, ինձ անպայման սպասեք, որ գալու եմ master class-ի ձեզ մոտ։ Անչափ շնորհակալ եմ, Նունե ջան։ Անգամ եղել են ժամանակներ, երբ որ սովորելու ընթացքում ես ուղակի զենքերս ուզել եմ վայր դնեմ, Նունեն ինձ ուղակի չի թողել, որովհետև ինքն ինձ միշտ կոպիտ ասած առաջ է բրդել։ Շատ շնորհակալ եմ ձեզ, Նունե ջան։ Բաչիկներ Մոսկվայից։ Բարևում եմ բոլորին ու իմ շատ սիրելի ուսուցչուհուն Նունե Բարսեղյանին։ Ուզում եմ մի քանի բառով խոսեմ նրա դասավանդման մեթոդներից մեկի մասին։ Ես ինքս սովորել եմ օնլայն ու նրանից թեմաները ստացել եմ շատ մատչելի բացատրված։ Ու թեմաներից բացի նրանից ստացելու վերցրել եմ իր ամբողջ մեծ աշխատանքային փորձը, ինչը ինքը ինձ տվել է մեծ սիրով։ Նունե ջան, ձեր եւ ձեր տված դասերի մասին կարող եմ անվերջ խոսել։ Ժամանակը չի հերիքի, դրա համար երևի թե կարճ գտնվեմ, մի քիչ ավելի կարճ, երկու բառով։ Շնորհակալ եմ շատ։ Բարև բոլորին, ես Լուսինեն եմ, ապրում եմ Միացյալ Նահանգներում։ Այսօր ուզում եմ խոսել եւ շնորհակալությունս հայտնել մի մարդու, շնորհիվ ես սովորել եմ եւ աշխատում եմ։ Սիրելի աղջիկներ, եթե դուք ցանկություն ունեք ապագայում կամ ներկայում սովորել Եղունգի դասընթացներ, ապա ես վստահ կարող եմ ասել, այցելեք Նունեներ Master, կամ եթե ինձ նման հեռու եք գտնվում, ապա օնլայն տարբերակով կարող եք կապնվել։ Մոտավոր 3 ամիս է, ինչ ես ճանաչում եմ Նունեին, բայց դասընթացը ստևել է ընդամենը 15 օր, իսկ այդ 15 օրվա ընթացքում ես ձեռք եմ բերել շատ գիտելիքներ, ինչը կախված է Եղունգի հետ։ Ամենավերջում ուզում եմ նշել, որ բոլորիս համար շատ կարևոր է, երբ որ ինչ-որ մի բան ենք սովորում, ստանանք դրան պատասխան ապացույց։ Ահա իմ ապացույցը, որը ես ձեռք եմ բերել Նունեի շնորհիվ։ Սիրելիներս, այցելեք Նունեն էլ Master, եթե դուք չեք փոշմանի։ Ահա իմ աշխատանքը եւ իհարկե Նունեի աշխատանքը։ Նունե ջան, շատ շնորհակալ եմ և համբուրում եմ բոլորիդ։ Ողջույն Նունե ջան, ուզում եմ ասեմ, քո դասերից շատ գոհ եմ, քո հետ ճիշտ online ենք անցկացրել մեր դասերը, բայց շատ մանրամասը ամեն ինչ բացատրել ես, շատ բան եմ քեզանից սովորել։ Ճիշտ է, ես Ֆրանսիայում եմ կուրսեր անցկացրել մի տարի, թեկուզ online, բայց քո հետ 15 օրում ավելի շատ բան եմ սովորել, ավելի լավ մանրամասը բացատրել ես ամեն ինչ, որ մարդ չի կարա չսովորի։ Եղուն խարտելը, որ մոտ լավ չէր ստացվում, քո շնորհիվ շատ լավ հիմա մոտը ստացվում է։ Ու մնացած ամեն ինչը շատ գոհ եմ, ով դիմիկո սովորելուն է, չի փոշմանի էլի, բոլորիդ խորհուրդ եմ տալի, շատ մանրամասը, շատ լավ, լիարժեք դասընթացներ անցկացում Նունեի հետ։